Պահականները այսօր խորհրդարանի արտահերթ նիստում սկսել են քննարկել Հայաստանի գլխավոր դատախազի ընտրության հարցը։ Նիկոլ Փաշինյանի օգնական Աննա Վարդապետյանը իշխանականների թեկնածուն։ Նա այս տարվա սկզբին հայտնվել էր սկանդալի կենտրոնում նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի և նրա որդու քրեական գործ քննող քննիչին ուղղություն ցույց տալու համար։ Այսօր նա խորհրդարանում հայտարարել է, թե ընդհանրը խորհուրդ է տվել քննիչին։ Վարդապետյանը վստահեցրել է, որ արդյունավետ դատախազական վերահսկողության դեպքում ոչ մի քաղաքացի չի կարող բողոքել արդարադատությունից։ Ականների կարծիքով Վարդապետյանը ի վիճակի է իրականացնել 21-րդ դարի դատախազություն ունենալու իրենց տեսլականը, քանի որ հեղափոխական մոտեցումներ ունի։ Եթե դատախազը հետևողական է գործի նկատմամբ, ես չեմ խոսում միայն ժամկետների եւ երկարացվող նախաքնությունների մասին, երկուական ամսով։ Ես խոսում եմ ամենօրյա աշխատանքի մասին, երբ դատախազը իր հսկողության տակ գտնվող գործի վերաբերյալ ունի տեղեկատվություն եւ հետեւողական է այդ գործի քննության նկատմամբ, քաղաքացին չի գալու կառավարության դռների դիմաց, ազգային ժողովի դիմաց, պահանջի իր գործի քննությունը։ Եվ մենք էլ ստիպված լինենք բացատրել, որ ամենազոր չէ քաղաքական թիմը եւ չի կարող իրավական հարցերի մեջ խառնվել, միջամտել։ Ինչու՞ ինձ մի անգամ չի որ մեղադրում են, եթե լրատվությունը հետևում եք։ Մամուլում հիմա եւ այսօրվանից ի վեր տարածվող քննարկումներին պետք է նշեմ, որ Տիգրան Վարդապետյան հիշատակելով Բեռնար Շոուի հայտնի խոսքերը, ասելով, որ ձեր մասին այնքան վատ բան եմ լսել, որ համոզված եմ, որ դուք արտակարգ անձնավորություն եք։